Ես շատ խորհրդանշական եմ համարում, որ այդպիսի հայտարարություն է անում այսօր Մեղադրյալ, իսկ մեղսագրվող հանցանքների պահին Հայաստանի Հանրապետության նախագահ հանդիսացած անձը։ Այս մասին այսօր դատարանում լրագրողների հետ զրույցում անդրադառնալով նախորդ նիստում Ռոբերտ Քոչարյանի դատավորին ուղված այն հորդորին, որ յուրաքանչյուրը պատասխան է տալու իր արարքի համար, ասաց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը. «Ես կարծում եմ, որ սա արդեն իսկ վկայում է բավական լուրջ արդյունքների մասին և ժողովրդական այն անվիճելի խոսքի մասին, որ այո, ամեն մարդ իր արածի համար պատասխան է տալու», հավելեց Դավթյանը։ Հարցին Քոչարյանի այս հայտարարությունը ճնշում դիտարկում են, գլխավոր դատախազը պատասխանեց, որ պաշտպանական կողմը դա անում է նիստն ակնհայտ ձգձգելու համար։ «Դուք նկատում եք պաշտպանական տակտիկայի այդ կազմակերպվածությունը նիստերի ընթացքում, ասուլիսներ հրավիրելու, ամենատարբեր տեղեկատվական հոսքերով բարոյական հոգեբանական ճնշումներ ներկայացնելու. Բայց այդ արտահայտությունը, որ յուրաքանչյուրը պատասխան է տալու որևէ հանցանք կամ իրավախախտում կատարելու դեպքում, ապա որևէ պաշտոնյա, որը բարեխղճորեն իր պարտքն է կատարել, անհանգստանալու կարիք չունի. Հույս ունենք, որ մեր դատավորն էլ այդ բարոյական և հոգեբանական ճնշումներին չի ենթարկվի, վստահ լինելով, որ Հայաստանի Հանրապետությունում դատավորը պաշտպանված է», ասաց Դավթյանը։ Հարցին «Ըստ ձեզ դատավորը հիմա բարեխղճորեն է կատարում իր պարտականությունները», Արթուր Դավթյանը պատասխանեց, որ դատարանն այս պահի դրությամբ եթե որևէ խախտում թույլ տված լիներ, ապա դատախազությունն իր դիրքորոշումն արտահայտած կլիներ։ «Ականհայտ է, որ բարդ է. Ես նիստերի դահլիճում էլ հայտարարեցի, որ պաշտպանության կողմը գործի քննությունն արհեստականորեն ձգձգելու միտում ունի». Հարցին, թե որը կարող է լինել ձգձգելու նպատակը, Դավթյանն ասաց, որ ինքը կարող է դրա վերաբերյալ ենթադրություններ անել, որոնք միայն ենթադրություններ կլինեն, ուստի այդ մասին ինքը չի խոսի։ «Բայց միտումն ակնհայտ է, եթե դուք նկատեցիք նախորդ նիստը, որը տևեց շուրջ 2.5 ժամ, հարց ու պատասխանի էր վերածվել այն դեպքում, երբ առնվազն պրոֆեսիոնալ իրավաբաններիս համար ակնհայտ է գործի քննության ընթացակարգը. Յուրաքանչյուրս դառնալով դատախազ կամ փաստաբան պետք է իմանանք, թե որ պահին ասելու և որ պահին լսելու իրավունք կամ պարտականություն ունենք. Շուրջ 2.5-3 ժամ այդ հարցի վերաբերյալ քննարկում ծավալելը ինչի մասին է վկայում», ասաց Դավթյանը։ Վերջինս անդրադառնալով այսօր պաշտպան Հովանես Խուդոյանի ներկայացրած հերթական ինքնաբացարկի միջնորդությանը, նկատեց, որ երեկվա ծավալված քննարկման վերաբերյալ պաշտպանական կողմն այսօր է որոշել դատավորին բացարկ հայտնել. «Գուցե հիմա հետ գանք և պարզվի, որ հիմա էլ դատարանի կողմից այդ որոշումը հրապարակելու ձևն է հիմք հանդիսանում ինքնաբացարկի համար», ասաց Դավթյանը։ Լրագրողների հարցին արդյոք Դավթյանը վստահ է, որ դատախազությունում Ռոբերտ Քոչարյանի հետ կապեր չկան, քանի որ շատերի պնդմամբ տևական ժամանակ մարտի 1-ի գործով դատախազությունն անգործություն է դրսևորել, Դավթյանը պատասխանեց. «Դատախազությունն ապացույցներն ըստ էության գնահատող գործառույթ ունեցող մարմին է, այլ ոչ թե ապացույց ձեռք բերող. Մարտի 1-ի գործով որ պահին ինչ ապացույց ձեռք է բերվել, դա գնահատվել է. Դիտարկմանը, որ ըստ Մեղադրյանքի մարտի 1-ի գործով քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանը ապացույցները կեղծել է», Դավթյանը պատասխանեց. «Իսկ դրա մասին դատախազությունն իմացել է? Այդ փաստը պարզվեց այն ժամանակ, երբ հարուցվեց քրեական գործ»։ Նյութի աղբյուր, Arm Times.